Հայաստանը հատկապես անկախացումից հետո, երբ որ առաջին մեծ էթնիկ փոքրամասնությունը ադրբեջանցիներին էլ տեղահանեցին, մեծ հաշվով ոնց որ այդ էթնիկության քարտեզը ավելի միակերպ դարձավ Հայաստանում եւ բնակչության ճնշող մեծամասնությունը հայեր են։ Իհարկե կան ազգային փոքրամասնություններ Հայաստանում, բայց հատկապես այդ 90-ականներին սկսված եւ դրան հաջորդած ազգայնական էйֆորիայի ֆոնին եւ ընդհանրապես իշխանության կողմից տարվող վերևից տարվող քաղաքականությունների արդյունքում մի տեսակ մենք չեմ կարող ասել, որ նույնիսկ այն փոքրամասնությունները, որոնք որ ապրում են Հայաստանում, բավարար չափով լսված են, բավարար չափով պաշտպանված են նրանց իրավունքները։ Եվ ես օրինակ ապրում եմ Երևանի ծայրամասերից մեկում եւ այդ տարածքում կային եւ եզդիներ եւ մալականներ, եւ ես հիշում եմ, որ մեր ընկալման մեջ, խոսակցության մեջ այդ մարդիկ չունեին անուն, չունեին ազգանուն, չունեին սեր, չունեին տարիք, ոչ մի հատկանիշ չունեին, նրանք եզդի էին կամ մալական էին։ Եվ այս կոնտեքստում տարիներ շարունակ այսպես նկատվում է մի տեսակ պրոպագանդա եւ այդ պրոպագանդայի բարձրակետը պատերազմի ժամանակ շատ սուր երևակվեց, որ իշխանությունը փորձում է Հայաստանում ստեղծել մի տեսակ այդ սպիտակ մարդու կերպար, այսինքն որ հայերը սպիտակ մարդիկ են եւ փորձը արվում անընդհատ կապել եվրոպական քաղաքակրթության հետ, սպիտակ քաղաքակրթության հետ եւ այդ սպիտակության շուրջ է տարվում ըստեյության ամբողջ պաշտոնական դիսկուրսը։ Եվ դու ծնվել ես Լոնդոնում եւ մեծացել ես այնտեղ, դու Լոնդոնում ապրելով որպես հայ սպիտակել ես ավելի, թե սևացել ես։ Շատ հետաքրքիր հարցադրում է, ու այստեղ բազմաթիվ հակասություններ կան, մշակութային, հասարակական, քաղաքական, ու որոշ բաներ կան, որ ես ականատես եմ եղել Եվրոպայում, ինչին հայաստանցիները ականատես չեն եղել, այնուամենայնիվ նրանք իրենց համարում են եվրոպացի, սպիտակ, այդ եվրոպական ընդհանուր մշակույթին պատկանող մի մաս։ Ես մեծանալով Լոնդոնում երբևէ չէի զգացել, որ կան այդպիսի նմանություններ, որին հավատում են հայաստանցիները։ Եվ ինչից է այդ գալիս, ես կասեի, որ պատմությունները, օրինակ Անգլիան եւ Եվրոպան կարող ենք առանձնացնել, Անգլիան եւ Եվրոպան նույն բանը չէ, Եվրոպան ինչքան էլ մտածենք, որ միասնական մի մշակույթ է կամ քաղաքակրթություն կամ նույնիսկ կառույց, Եվրոպական միությունը, որ կառույցը, ես չեմ համարում, որ դա միասնական մի ուժ է, մի մշակույթ։ Օրինակ, եթե համեմատենք հույներին ֆիններին հետ կամ իսպանացիներին կամ չեխերի հետ, բազմաթիվ տարբերությունների կարող ենք ականատես լինել, կարող ենք նույնիսկ ասել, որ իսպանացին, իտալացին հույնը ավելի նման է հային, քան շվեդին, օրինակի համար։
արտաքինով, պահելաձևով, բայց ես ապրել եմ կոնկրետ այդ անգլիական համատեքստում, ականատես ենք եղել, որ այս բրեքսիտից հետո անգլիացիները մի տեսակ իրանց համարում են առանձնացված այդ եվրոպական հողամասից, քանի որ նա կղզի է առանձին, ունի այլ պատմություն, ունի իր առանձնահատկությունները, անգամ երբ միացավ Եվրոպական Միության, նա չի ընդունել Շենգեն զոնան, չի ընդունել Եվրոն, պահել է իր աժույթը, և ունի իր յուրահատուկ գաղթատիրական պատմությունը, որ նույնիսկ տարբերվում է ֆրանսիականից, հոլանդականից, պորտուգալականից, իսպանականից և այլն։ Հիմա ուրիշ հարց էլ կա, Անգլիա, Բրիտանիա, Բրիտանիան կազմված է 4 տարբեր երկրների, չէ՞, հյուսիսային Իռլանդիա, Շոտլանդիա, Անգլիա և Ուելս։ Եվ ամեն մի երկիրը իր առանձնահատկություններ ունի, անգամ քաղաքական, օրինակ Շոտլանդիայում իրանց ազգային ժողովն ունեն առանձին, իրանց առանձին կրթական համակարգն ունեն, բայց ինչպես հիմա կրկնում եմ, ես մեծացել եմ հենց այդ անգլիական միջավայրում համատեքստում, ու լոնդոնական, որը անգամ Լոնդոն ես առանձնացնում եմ մնացած Անգլիայից, մշակույթի տեսանկյունից։ Նաև Լոնդոնում բնակչության կեսը, նույնիսկ ավելի կեսից քիչ, այսպես կոչված բնիկ սպիտակ անգլիացի է, բնակչության մյուս մասը կազմված է իրլանդացիներից և բազմաթիվ այլ ազգերից, որ Լոնդոնը աշխարհի ամենաբազմազգային բազմամշակութային քաղաքներից մեկն է, և ես իմ ինքնությամբ փորձել եմ իմ տեղը գտնել այդ բազմաերանգ քաղաքի մեջ, և ես ինձ համարում եմ այդ քաղաքին պատկանող մի անձ, ոչ թե Անգլիայում կամ Բրիտանիայում, ես ինձ հարմար եմ զգում այդ համատեքստի մեջ, հենց որ դուրս եմ գալիս Լոնդոնից, ես զգում եմ, որ ես օտար եմ, ես այլ եմ, ես նրանց պես սպիտակ անգլիացի չեմ, և այդ միայն իմ փորձը չի, իմ ընկերների և գործընկերների, շատ մարդկան, նույնիսկ լոնդոնցի սպիտակ անգլիացիների փորձն է, որ իրանք արդեն սովոր են այդ բազմաերանգ ապրելակերպին, տարբեր մշակույթների հետ առնչություններ են ունեցել, հարաբերություններ են ունեցել դպրոցական տարիներից, մինչև համալսարանական և գործի տեղում, մինչև կյանքի վերջ, հենց որ դուրս են գալիս այդ Լոնդոնի համատեքստից, զգում են, որ այդ մարդիկ դրանովակի սովոր չեն, տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ շփում ունենալ, և ես այդ նկատել եմ Հայաստանում, դրսից եկողներին նույնքերպ են վերաբերում, պարսիկներին, հնդիկներին, չեմ էլ խոսում ես երկրի քաղաքացիների, ինչպես դու ասել ես, եզդիների կամ մալականների հետ, այդ այլ հարցա, բայց ես խոսում եմ այդ Հայաստան Հանրապետությունից դուրս եկողների մասին, նույն երևույթը կարող ես տեսնել Լոնդոնից դուրս ինչ-որ անգլիական գյուղում, այդ բնակիչների առնչությունները այլ ազգերի հետ, և դա ուղղակի սոցիալական մի փաստ է, չես կարող խուսափել դրանից, եթե մարդը ուղղակի դրան սովոր չի, չես կարող նրան ստիպել ու ասել, որ դու պետքա դրան սովորես, որովհետև հիմա համակարգը այդ ուղղությամբ է գնում, բայց ինչպես կարող ես սովորացնել նրան, որ հանդուրժել օտարին
դա միայն կրթական միջոցներով չես կարող լուծել այդ հարցը, պետք են քաղաքական եւ տնտեսական հարցեր դրան, օրինակի համար Լոնդոնում կամ առհասարակ Անգլիայում մենք տեսնում ենք լարվածություն ազգերի միջև այն շրջաններում ու տեսնում ենք տնտեսական ճգնաժամ։ Ու տեսնում ենք, որ աշխատավոր դասակարգը առնչվում է տնտեսական բազմային այնց խնդիրների։ Ու նրանք տեսնում են, նրանք համարում են օտարին որպես սպառնալիք նրանց ապրելակերպին և նրանց անգամ եկամուտին, որովհետև այդ օտար ազգերի ներկայացուցիչները գալիս են, իրանք աշխատում են ավելի ցածր աշխատավարձով, որտեղ հետո այդ փողը հետ են ուղարկում իրանց երկիր ու աշխույթի բնույթ է տենց, որ պաունդը շատ ուժեղ է ու եթե ուղարկում են օրինակ իրանց փողը Լեհաստան, կարող են այդ փողով տուն առնել, բայց Անգլիայում բնիկ, այսպես ասած, սպիտակ անգլիացի աշխատող դասակարգի ներկայացուցիչը չի կարող տուն գնել իր աշխատած փողով։ Եվ նույնը կարող ենք ասել ցանկացած երկրի կամ հասարակության համար, օրինակ Հայաստանի համար նույն բանը կարող ենք ասել։ Եթե այդ համակարգային խնդիրները չլուծենք տնտեսական, ուրեմն անխուսափելի է այդ հասարակական լարվածությունը ազգերի միջև կամ այսպես ասած մշակույթների միջև։ Երևի շեղվեցի քո հարցից մի քիչ, եթե խոսում ենք այդ սպիտակ մշակույթին պատկանող հայի մասին, վերադառնամ այդ հարցին, իմ կարծիքով անգամ որ Հայաստանը չունի այդ գաղթատիրական պատմությունը, ինչ ունի Անգլիան եւ նույնիսկ արևելյան Եվրոպան չունի այդ պատմությունը, կարող ենք Բալկանները համեմատենք Հայաստանի հետ կամ նույնիսկ Վրաստանը եւ այլն, այդ դրսևորվում է շատ տարբեր ձևով, օրինակ Անգլիայում մի հստակ մի դասակարգ կա, որը օգտվել էր այդ գաղթատիրական պատմությունից մինչ օրս։ Հայաստանում այդպիսի բան չկա, Բալկաններում այդպիսի բան չկա, Վրաստանում այդպիսի բան չկա։ Եվ կան բազմաթիվ հակասություններ եւ անհատություններ, օրինակ պատկանել քրիստոնեական աշխարհին, ինչի է դա նշանակում, պատկանել Եվրոպային, եթե անգամ քրիստոնեությունը դուրս եկել Պաղեստինից, այդ արժեքները եւ այլն, կրոնը ընդհանրապես, ինչ ենք դա կապում Եվրոպայի հետ, եթե մենք պատմությունը ուսումնասիրենք ավելի այսպես ասած օբյեկտիվորեն, մենք տեսնենք, որ այդ քրիստոնեական մշակույթը մեծ ազդեցություն է ունեցել Եվրոպայում ավելի ուշ, քան մերձավոր արևելքում, բնականաբար, եւ Հայաստանում, ինչի մենք չենք կապում այդ պատմությունը մերձավոր արևելքի հետ, բայց կապում ենք դա Եվրոպայի հետ, ինչի ենք մենք հայերս մեզ կապում եվրոպացիների հետ այդ կրոնական պատճառաբանությամբ, իսկ ոչ մերձավոր արևելքի քրիստոնեության, նույնիսկ ոչ թե քրիստոնեության, ուղղակի մշակույթի հետ մերձավոր արևելքի, եւ դա ինձ համար տեսակ անհեթեթ է, անգամ որ ես առնչություններ եմ ունեցել Լոնդոնում մերձավոր արևելքի ներկայացիչների հետ, իմ ընկերները, իմ գործընկերները միշտ էլ զգացել եմ, որ մեր նույնիսկ անգիտակցաբար մշակույթի տեսանկյունից
շատ ավելի մոտիկ ենք, քան այդ անգլիացիների հետ, օրինակի համար, եւ դու սկզբից ասել ես, ես ինքսին համարում եմ սպիտակ թե սև, ես ինձ համար կարող եմ ասել, ինչ-որ, չգիտեմ, մյուս հայերը Լոնդոնում իրենք ոնց են բնորոշում իրենց ինքնությունը այդ տեսանկյունից, որտեվ այս համեմատելի է, չէ՞, այս հանրաբերական ինքնությունը, դու եթե այս տարածաշրջանում ապրած մարդը չիմանա, որ կա այլ, չկա Եվրոպա, չկա Ասիա, այդ գաղափարները սպիտակ, սև, չգիտեմ ինչ, այդ գույները գոյություն չեն ունենա, այս սպիտակ, սև, այս ամեն ինչը հարաբերական է, եւ Լոնդոնում միայն սպիտակ ու սև է, չի արդեն, ինչպես ասեմ, բազմաերանգ մի իրականություն է, Լոնդոնը, կան սպիտակ, կան սև, կան դեղին, կան շականակագույն եւ այլն եւ այլն, բայց եթե ընդհանրացնենք մերձավոր արևելքից, Կովկասից, այս ընդհանուր տարածաշրջանից էկոգներին, նույնիսկ եթե այդ տանենք Հնդկաստան, Պակիստան եւ այլն, այս ընդհանուր այս տարածաշրջանը կարող ենք համարել brown mass-ը, ոչ սպիտակ եվրոպական, ոչ սև աֆրիկյան, ոչ դեղին չինական, ճապոնական, կորեական, այլ այդ մեջտեղի երանգը, որը եթե գույներով բնորոշենք, համարվում է brown, շականական գույն։ Դու նշեցիր, որ Հայաստան չունի գաղութատիրական անցյալ, ինչպես արևելյան Եվրոպան չունի եւ շատ երկրներ չունեն, բայց կապիտալիզմ կա Հայաստանում եւ ամենուրեք, եւ կապիտալիզմի համար շատ կիրառելի, շատ գործածելի մի միջոց է, շատ հարմար միջոց է ազգայնականությունը, եւ այդ սևի եւ սպիտակի խնդիրը ըստ էության հենց տեղավորվում է այդ կոնտեքստում եւ ծառայեցվում է կապիտալիզմի շահերին, կապիտալիզմի, ուրեմն կապիտալիզմի բավարարմանն է ծառայում, եւ այո, սա միայն կրթական խնդիր չէ եւ հնարավոր, այսինքն կրթության մեջ չէ խնդիրը, այլ կրթությունը ինքը նույնպես սպասարկող ոլորտ է նորից տնտեսական քաղաքական շահադիտությունների, եւ այս պայմաններում, այս մեր կրթությունում, հայաստանյան կրթական համակարգը սկսած մանկապարտեզից մինչեւ համասարաններ ծառայում է կապիտալիստական բուրժուական գաղափարների վերարտադրությանը, եւ այս կրթական համակարգում սովորած անձը, ուսանողը, երեխան, եւ այս կրթական համակարգը ավարտած մարդը ըստ էության շանսեր չունի տեսնելու այդ տեսնելու իրեն մերձավոր արևելքի մաս, շանսեր չունի տեսնելու իրեն որպես այս տարածաշրջանի մարդ, եւ որովհետեւ ամբողջ կրթական համակարգը, հայոց պատմությունը, հայ գրականությունը, հայ մշակույթը կտրել է իր կոնտեքստից, իր միջավայրից, եւ այո, մի կողմի տարբեր թելերով կապել է դա Ռուսաստանին, կապել է Եվրոպային, բայց մշտապես հակադրել է տեղական միջավայրին եւ տեղական կոնտեքստին։ Իհարկե սա չի արվել միայն տեղական բուրժուազիայի ջանքերով, սա արվել է նաեւ գաղութացնող իմպերիալ երկրների ակադեմիական համակարգերի շնորհիվ, սկզբում եվրոպական, հետո ռուսական, եւ
Սա ստեղծել է մի իրադրություն, երբ որ մեր ուրեմն հումանիտար միտքը օրիենտալիստական է։ Այսինքն, եթե ավելի պատկերավոր ես փորձեմ ներկայացնել, տպավորություն կա, թե օրինակ ինչ որ եվրոպացիներ անցնում էին այս կողմերով եւ թողեցին մի եվրոպացի մանուկ երեխա եւ նրանից էլ ձևավորվեց մոտավորապես դա հայ ազգը, որը մշտապես իրեն օտար է զգում, օտարված է զգում եւ չի կարողանում, կարծես թե, գտնել իր տեղը այս տարածաշրջանում։ Սա իհարկե ներկայ մասին է, այսինքն այսպիսին է ներկայացված մեր պատմությունը, մեր գրականությունը ժամանակակից դասագրքերում, ակադեմիական հրատարակություններում, որ ինչ որ գրվում է ներկայում, այսինքն այս իրականությունը սպասարկում է ներկայ քաղաքականությանը։ Բայց այլ մի իրականություն են, այլ մի իրականությունը ըստ էության անցյալը, որը որ միայն մի դիտանկյունից է մեկնաբանվում, եւ անցյալում գոյություն ունեցող բազմաթիվ փոխառնչակցություններ, բազմաթիվ ընդհանրություններ անտեսվում են, ջնջվում են պատմության դասագրքերից, ակադեմիական հրատարակություններից եւ մեզ ներկայացվում են հաճախ կոնտեքստից դուրս, հաճախ կեղծված պատմական իրականություն, որը որ կառուցարկում է մեր ներկան։ Եվ այնպիսի մի իրադրություն է ստեղծվել, որ շատ մարդիկ մտածում են, որ այսինքն այնպիսի ուրեմն պատմական բարդ անցյալով ենք մենք կապված բոլոր հարևանների կամ գրեթե բոլոր հարևանների հետ, որ ներկայում երկխոսությունը, խաղաղությունը, խաղաղգոյակցությունը, համակերպությունը հնարավոր չեն։ Եվ պատմական անցյալի թույնը իհարկե այստեղ շատ էական մեծ դեր է խաղում։ Այս ուրեմն կոնտեքստում դու եւ քո մի խումբ ընկերներ տարբեր ուրեմն ազգությունների, հիմնականում հենց մերձավոր արևելյան տարածաշրջանից, հայեր, թուրքեր, ադրբեջանցիներ եւ ուրիշ ազգերի ուրեմն ներկայացնել, բայց ոչ թե այսինքն համախմբվել եք ազգային հենքով, այլ գաղափարական որոշակի ուրեմն նմանությունների բերումով միավորվել եք եւ ստեղծել եք այդ Caucasus Talk հարթակը, որը որ այսինքն չեմ կարող ասել, թե ինչ տեսանելիություն ունի այդ հանրույթների մեջ, որոնց որ ըստ էության ուղղված է հարթակի գործունեությունը, բայց այնուամենայնիվ ոնց որ ես այս կոնտեքստում, այսինքն երբ որ այս խնդիրը կա եւ Ադրբեջանում, եւ Վրաստանում, եւ Հայաստանում, եւ Թուրքիայում կա, այսինքն այս ինչպես է ձեր հարթակը հարաբերվում այս կոնտեքստի հետ, ընդհանրապես խնդիր ունեք հարաբերվելու սրա հետ, թե ոչ, եւ ինչի մասին է ձեր գործունեությունը եւ համագործակցությունը։ Շնորհակալ եմ հարցի համար եւ շատ դժվար է դրան պատասխանել, որտեղ բայց ճիշտ է, որ դու կապում ես ազգայնությունը կապիտալիզմի հետ եւ ընդհանուր առմամբ այս տարածաշրջանի քաղաքականությունը կապիտալի հետ, որովհետեւ մենք ականատես ենք նրան, որ
մեր հարաբերությունները Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի միջև խզված են ոչ այն պատճառով, որ ունենք այդ ցավալի պատմությունը եւ այդ բախումները, ինչի են տեղի ունեցել այդ բախումները, մենք այդ օբյեկտիվորեն չենք ուսումնասիրում, օքեյ, ազգային հողի վրա կամ չգիտեմ, ինչի հողի վրա, բայց կապիտալը մեծ դեր է խաղում դրա մեջ։ Նա կապիտալը որտեղից է գալիս Հայաստան, որտեղից է գալիս Վրաստան, որտեղից է գալիս Ադրբեջան, այդ փողն ու կապիտալը մեծ մասամբ գալիս է անցյալում գաղութատիրական պատմություն ունեցող պետություններից՝ Ռուսաստան, Թուրքիա, Պարսկաստան, նույնիսկ մենք Պարսկաստանը այլ հարց է, գաղութատիրական, իրանք նույնիսկ դրանց դեմ են պայքարում, այդ այլ հարց է, բայց անցյալում ունեն այդ պատմությունը։ Անգլիա, Գերմանիա, Ամերիկա եւ ամեն մի պետությունը, հանրապետությունը, այդ երեք ունի տարբեր հարաբերություններ այս գաղութատիրական պետությունների հետ։ Եվ պետք է միշտ իրենց քաղաքականության մեջ հաշվի առնեն, որ ունեն այդ հարաբերությունները, ունեն այդ կապիտալի հոսքը, որից նրանք կախված են։ Պետությունը միշտ էլ կախված է այդ կապիտալի հոսքից, որովհետև առանց դրա ուղղակի չկարող գոյություն ունենա, տնտեսությունը ուղղակի կզրոյանա այս նեոլիբերալական համատեքստում համաշխարհային։ Եվ այդ մեծ խոչընդոտը այս տարածաշրջանի ժողովորդների համար, որովհետև միշտ էլ պետք է հաշվի առնեն այդ կապիտալի հոսքը։ Անգիտակցաբար եմ ասում, ոչ թե գիտակցաբար մտածում, ես վրացին չի մտածում, ես հայի հետ չեմ կարող հարաբերություն հաստատել, որովհետև ես մտածում եմ Գերմանիայից եկած իմ կապիտալի հոսքի մասին, կամ չգիտեմ որտեղից եկ, Թուրքիայից եկած իմ կապիտալի հոսքի մասին, ես ամեն ինչը անգիտակցաբար է տեղի ունենում եւ զարգանում։ Նույնիսկ այս պատերազմից հետո մենք տեսանք Ադրբեջանը ինչ ջանքեր է թափել այդ կապիտալի հոսքին ներգրավել Ադրբեջան, նույնիսկ այն օրը Շուշիում տեսանք, քանի դեսպանատնից ներկայացիչներ են եկել Շուշի, եւ այդ հետո իրանց համար մի տեսակ քաղաքական երաշխավորությունը, որ այդ երկրներից կապիտալ են ստանալու։ Բայց այդ խոչընդոտում այդ ուղիղ հայ ադրբեջանական հարաբերությունը հաստատելու այդ հարցում։ Բայց այդ ամեն ինչը տեսանելի չէ, նույնիսկ կառավարության անդամներին կարծում եմ, որ նրանք այդ չեն գիտակցում, չգիտեմ, կարող է եւ սխալվում եմ, չգիտեմ դու ինչ կարծիքի ես, բայց կարծում եմ, որ իրանք էլ չեն տեսնում, որովհետև այդ կապը ազգայնականության ու կապիտալի միջև ուղղակի այս տարածաշրջանում գիտակցված չի, անգամ Անգլիայում գիտակցված չի մեծ չափով, որտեղ ինչպես ասել ես, կրթական համակարգը դա թույլ չի տալիս, որ մարդիկ դա տեսնեն, կարողանան քննադատեն, նեսի որ թույլ չի տալիս, ուղղակի այդ քննադատական այդ հմտությունները չի զարգացնում հասարակության մեջ։ Եվ մեր հարթակը ստեղծել ենք հենց այդ պատճառով, որ մարդկանց տեղեկացնենք, որ այսպիսի խնդիր կա, որ ձեր մեջ վրացիների, հայերի, ադրբեջանցիների եւ
այդ երկրներում ապրող փոքրամասնությունների միջև խնդիրները այլ են, ոչ թե ազգային հողի վրա, այլ քաղաքական եւ տնտեսական պատճառներ կան, որը խոչընդոտում են ձեր համագործակցության հնարավորությունները։ Անգամ մենք չգիտենք Վրաստանում, մենք չենք հետևում Վրաստանի քաղաքական զարգացումներին։ Ադրբեջանում քիչ թե շատ հնարավոր է դա, բայց չենք հետաքրքրվում Վրաստանում ինչ է տեղի ունենում, կամ ադրբեջանցի ինչ է հետաքրքրվում, կամ ադրբեջանցին տեղակացված չի, որ Հայաստանում իրանց միայն պրոպագանդայով են ընդունում Հայաստանում տեղի ունեցածները։ Մենք էլ Հայաստանում, նույնը Ադրբեջանի վերաբերյալ։ Մենք մեր հարթակում փորձում ենք մարդկանց ուրիշ տեսանկյունից ներկայացնել այդ ինֆորմացիան։ Եվ այդ պատճառով ենք մենք համախմբվել, որովհետև մենք գիտակցում ենք, որ գերտերությունները եւ այս տարածաշրջանի եւ այս տարածաշրջանից դուրս ներկայացնում են մի խոչընդոտ, որի դեմ մենք փորձում ենք պայքարել տեղեկատվական այդ դաշտում, ասպարեզում։ Եվ ճիշտ ես ասել, մենք որպես ազգերի ներկայացուցիչներ չենք համախմբվել, մենք որպես գաղափարախոսական տեսանկյունից համամիտ ենք միմյանց հետ, եւ այդ տեսանկյունից ենք մենք ստեղծել այս հարթակը։ Հետ սովետական շրջան մասնավորապես կար այդպիսի իլյուզիա, որ մենք հաղթահարել ենք սովետական տոտալիտար համակարգը եւ ահա մտնում ենք քաղաքական բազմակարծության, պլուրիալիզմի ժամանակաշրջան, որը որ հետ սովետական ժամանակաշրջանը, եւ նաեւ սահմանադրությամբ ամրագրված է, որ քաղաքական, ուրեմն տարբեր գաղափարախոսություններ, ոչ թե գաղափարախոսներ, այլ քաղաքական կուսակցությունները ունեն գործունեության ազատություն, եւ որոշակի էլ եմ ասում, ստեղծվել էր ստեղծվում էր այդպիսի մի ձևավորվել կարծիք, որ կա որոշակի քաղաքական կյանքում կա բազմազանություն, բայց իրականում սովետ միության փլուզումից հետո կարելի ասել, որ տոտալիտար մի համակարգը փոխարինվեց տոտալիտար մեկ ուրիշ համակարգով, այսինքն ես չեմ ուզում համարել, որ սոցիալիստական, այսինքն սոցիալիստական համակարգ էր սովետական համակարգը, բայց սովետ միության փլուզումից հետո մենք անցում կատարեցինք մի համակարգի, որը որ կապիտալիստական համակարգ էր, եւ շատ նույնիսկ մինչեւ հիմա, թե 90-ականներին շատ ավելի ուժեղ էր այդ կապիտալիզմի գովքը եւ ջատագովությունը, հիմա նույնպես դա կա, եւ այս ամբողջ ընթացքում փորձեր արվում ստեղծել մի տեսակ քաղաքական բազմազանություն, բայց քաղաքական բազմազանություն կապիտալիզմի ներսում, քաղաքական կուսակցական բազմազանություն, որը որ չի հարցադրում կապիտալիզմի իշխանության, հայրիշխանության, ազգայնականության, պետության հարցերը, և այդ համակարգերը չի հարցադրում, այլ հակառակը զբաղված է սրանց վերարտադրությամբ, զբաղված է սրանց պաշտպանությամբ, և քաղաքական կյանքը այնպիսի մի հունով էր ընթանում, որ կուսակցությունները ավելի շատ
իրար էին այ պանում, այսինքն ինչ որ մեկը մյուսին կամ անձերի այսպես ասած խնդիրներ ավելի շատ առաջանում, առաջացվում, որ կա ոչ թե ինչ որ քաղաքական տնտեսական խնդիրներ, այլ անձերով էին պայմանավորում քաղաքականությունը, եւ 2018 թվականի հեղափոխությունը օրինակ գլխավորապես անցավ այդ մերժի սերժին լոզունգով, եւ կար այդ մտայնությունը, որ խնդիրը այդ մարդկանց մեջ է, այդ քաղաքական բուրգի վերևում գտնվող գործիչների անձնական որակներով է պայմանավորված, եւ ոչ թե հենց քաղաքական համակարգը ինքն էր քննադատվում։ Մյուս կողմից ամեն դեպքում կուսակցական բազմազանության գաղափարը նույնպես տարիների ընթացքում իրեն սպառեց եւ վարկաբեկեց, որովհետեւ մարդիկ հասկանում էին, որ սա այս ապարատը չի ծառայում քաղաքացիների խնդիրների լուծմանը եւ դրան ձևակերպմանը, այլ եւ մեծ հաշվով կապ չունեն այս կուսակցությունները եւ չեն արտահայտում Հայաստանի հասարակության մեծ մասի քաղաքական շահերը, այլ դրանք հենց ներկայացնում են կապիտալի շահը եւ կապիտալատերերի փոքր թվով կապիտալատերերի օրակարգերն են առաջ տանում։ Այսինքն հաճախ նույնիսկ մի մարդը, մի օլիգարխը կարող է ստեղծել մի քանի կուսակցություններ, եւ որոնք որ տարբեր անուններով, տարբեր ճորոմ ինչ որ պիտակներով կամ դրոշակներով ստեղծան առաջ են տանում նույն մարդու շահը, եւ դրա բավարարմանն են ուղված։ Սրան զուգահեռ նաև բազմաթիվ փորձեր են ուրեմն եղել ձևավորելու քաղաքացիական շարժումներ, ձևավորելու որոնք որ բարձրացրել են ֆեմինիզմի, բնապահպանական, մարդու իրավունքների եւ այլ հարցեր։ Բայց այս պատերազմը շատ հստակ ցույց տվեց, եւ իհարկե դրանց առաջել պարզ էր, դա տեսանելի էր, բայց պատերազմի ժամանակ շատ ավելի սուր դա երևաց, որ իշխանությանը հաջողվել է այս տարիների ընթացքում կոտրել այդ շղթան, այսինքն շարժումների միջև կոտրել շղթան, եւ այդ շարժումները ոնց որ թե ինչ որ ինչպես ՀԿ-ներն են օրինակ, որ ձևավորվում են եւ վերցնում են ինչ որ լոկալ հարց, մի հարց, եւ այդ հարցն են հետապնդում, ցավոք սրտի իշխանությունը կարողացել էր նախ սակրալացնել իսկապես սրբադասեր Ղարաբաղի հարցը որպես անքննադատելի մի հարց, կարողացել էր երկրորդը շարժումների միջև շղթաները ջարդել, այսինքն իզոլացնել շարժումները, եւ ամենակարևորը կարողացել էր բոլոր շարժումները, բոլոր ուրեմն նախաձեռնությունները ուղղորդել մի այնպիսի հոսք, որը որ այնուամենայնիվ դուրս չկա բուրժուական կապիտալիզմի պատրիարխալ համակարգի շրջանակներից։ Այսինքն մեծ հաշվում իշխանությունը կարողացել էր չեզոքացնել ոչ միայն իր, այսինքն ոչ միայն իր դեմ ուված իր դեմ առկայուն են ուված շարժումներ, այլ նաև ամենակարևորը, եւ սա ես իշխանությունը ասելով նկատի չունեմ կառավարություններին, այլ ավելի լայն կոնտեքստում իշխանությունը, կապիտալի իշխանությունը կարողացել էր անհարցադրելի դարձնել
մի շարք խնդիրներ, անհարցադրելի դարձնել կապիտալի մեքենան։ Եվ իհարկե հիմա ստա որոշակի քաղաքական ճգնաժամը ստեղծել, հատկապես այդ պատերազմական իրավիճակում և ամբողջ քաղաքական դիսկուրսը գոնե նախընտրական, մենք տեսանք, որ էլի տարվում էր հայրենասեր և ոչ հայրենասեր, դավաճան և հաղթող կամ պարտվող, ովքեր էին հաղթողները, ովքեր պարտվեցին այս ուղով, և էլի այսինքն չկար քաղաքական համակարգը հարցադրելու ըստայության միտումներ չկային, ոչ մի տեղից, ոչ կուսակցական ապարատի կողմից, ոչ քաղաքացիական խմբերի շարժումների կողմից, և սա որոշակի վտանգ է պարունակում իրա մեջ, որովհետև ես կարծում եմ, որ պատերազմից հետո ստեղծվել է հնարավորություն իսկապես դուրս գալ այդ շղթաներից և սկսել քննադատություն և ինքնաքննադատություն։ Եվ խոսքը հայհոյախոսության մասին չի, այլ քաղաքական տենդենսների, քաղաքական սեփական անցյալը, սեփական ներկան հարցադրելու, քննելու մասին է։ Հիմա այս կոնտեքստում, և ես այսքան երկար խոսեցի, բայց պատերազմի ժամանակ մենք պատերազմը ի ցույց դրեց, որ այս շարժումները եկել հասել են մի հատ մինչև մի կետ, և կապիտալիզմի քննադատության բացակայությունն էր նաև խնդիրը, որ մենք չունենք նաև Ղարաբաղյան խնդրի հետ կապված քննադատական մոտեցում կամ ինքնաքննադատություն։ Այս իմաստով Հայաստանի, այսինքն քաղաքական պալիտրան ունի ավելի ռուսամետ կողմնորոշում, և նույնիսկ եթե արտաքուս չեն սիրում, այսինքն չեն սիրում ռուսներին, պայմանական ասեմ, և հակառուսական փորձում են լինել հակառուսական, բայց խորապես ռուսական մտքի ազդեցության շրջանակներում են գործում։ Հիմա Ադրբեջանի քաղաքական, ուրեմն, իրականությունը մի քիչ ավելի տարբեր է, որովհետև ի տարբերություն Հայաստանի այնտեղ կա թե Թուրքիային և թե Ռուսաստանին հղում անելու, ուրեմն, հնարավորություններ, և նաև Իրանի հետ Ադրբեջանի հարաբերությունները այնուամենայնիվ տարբերվում են Իրան-Հայաստան հարաբերություններից, որովհետև ամեն դեպքում Իրան հյուսիսում ապրող ադրբեջանցիները, և նաև պատմական մշակութային իրենց առնչությունները նույնպես, այսինքն նրանք մեծ հաշվով Ադրբեջանը կարող ենք ասել, որ երեք տարածաշրջանային այդ իմպերիաների հետ ունի ավելի հավասարաչափ հարաբերության կամ հավասարակշռող ինչ-որ հարաբերության հնարավորություն, թե իշխանության մակարդակում և թե նաև քաղաքացիական, քաղաքական խմբերը հնարավորություն ունեն հղում անելու տարբեր ավանդույթների։ Եվ դա նաև նկատվեց պատերազմի ժամանակ տարբեր, ուրեմն, քաղաքական, ուրեմն, երևույթներ եղան, որոնք որ Հայաստան չեղան։ Հիմա այս
Սա կարծես ոնց որ իմ հայացքն է ավելի շատ այստեղից Հայաստանից։ Ինչպիսին է երևում այս տարածաշրջանը։ Դրսից։ Այսինքն ինչպիսի քաղաքական օրակարգեր կան իշխանությունից, կառավարություններից դուրս։ Ինչպիսի ուղղություններ կան եւ կա արդյոք այդ հնարավորությունը հաղթահարելու ազգային բուրժուական պետությունների սահմանները, պատնեշները եւ ստեղծելու դասակարգային կամ գենդերային կամ ուրիշ, այսինքն քաղաքական օրակարգեր հետապնդող շարժումներ, որոնք որ մարդկանց կմիավորեն ազգայնական գաղափարների, ոչ թե ազգայնական գաղափարների հիմքով, այլ արի Հայաստանի օրինակ սկսենք։ Հայաստանում գրեթե գաղափարախոսական դաշտը չէ շատ դատարկ, ցավոք սրտի, եթե համեմատեմ իմ ապրած համատեքստի հետ Անգլիայում կամ նույնիսկ Հայաստանի հարևանների հետ ես համեմատեմ։ Հայաստանում գերիշխող այդ գաղափարախոսությունները կարելի ասել այդ լիբերալիզմ եւ ռեալիզմն, որը փոխկապակցված են, ինչքան էլ ռեալիստները դա ժխտեն, չընդունեն, նրանք իրոք փոխկապակցված են, որովհետեւ մենք ապրում ենք ազգպետությունների համատեքստում։ Եվ ազգպետությունը իր բնույթով լիբերալական մի երևույթ է։ Եվ դրանից բխում է ազգայնականությունը որպես գաղափարախոսություն, որպես ժամանակակից գաղափարախոսություն։ Այդ Հայաստանում մարդիկ ազգայնականություն ասելով մտածում են, որ միայն ոչ մի թիզականը կարող է լինել ազգայնական կամ իրոք ռասիստական գաղափարներին ռասիստական մոտեցումներով մի մարդ կարող է ազգայնական լինի, բայց նա չի պատկերացնում, որ Նիկոլ Փաշինյանը կարող է ազգայնական լինի կամ Լևոն Տեր-Պետրոսյանը կարող է ազգայնական լինի, որը բուն իմաստով նրանք ազգայնական են։ Ուղղակի նրանց ազգայնականությունը տարբերվում է Սերժ Սարգսյանի ազգայնականությունից, Ռոբերտ Քոչարյանի ազգայնականություններից։ Ու այն պատճառով, որ գաղափարախոսական դաշտում դատարկություն կա Հայաստանում, մարդիկ հակված են անձնապաշտության, օրինակ դրսից նայելով, ես որ Անգլիայից դիտարկում եմ հայկական քաղաքական զարգացումները, ես okay, պարզ բաներից լսում եմ, որ օրինակ մարդը լինում է Լևոնական կամ Նիկոլական կամ Քոչարյանական կամ Սերժական, օրինակ Անգլիայում, Եվրոպայում, Ամերիկայում եւ այլ երկրներում այդպիսի երևույթ չկա։ Մարդը Անգլիայում չի լինում Ջոնսոնական, մարդը լինում է պահպանողական կամ պահպանողական կուսակցության գաղափարակիր, մարդը լինում է սոցիալիստ կամ լեբորիստական, չի լինում հիմիկվա լեբորի բանը, դե կորբինիստա այդ երևույթը կար մի պահ, բայց էլի ինքը ներկայացնում էր մի հստակ գաղափարախոսություն,
որը քիչտես շատ սոցիալ-դեմոկրատական ավանդույթներից մի քիչ ավելի ձախ։ Հայաստանում այդպիսի բան չկա։ Անձնապաշտությունն է տիրում Հայաստանում եւ այսպես ասած լավագույն դեպքում մարդը լինում է Եվրոպամետ կամ Ռուսամետ։ Եթե նահավատնում է ինչ-որ գաղափարախոսության, ինչ ասեմ, եւ ես Եվրոպամետ եմ, որովհետեւ ես օրինապաշտ եմ կամ ես կաշառակերության եմ դեմ, ես Ռուսամետ եմ, որովհետեւ ես ավելի, այսպես ասած, ավանդական հասարակական արժեքների կրող եմ, ես դեմ եմ LGBT-ներին, ֆեմինիստներին եւ այլն եւ այլն, եւ դա կապում են ռուսամետ լինելու հետ։ Ու նրանք հակադրված են, եվրոպամետները, ռուսամետները այդ արժեքների հիման վրա։ Բայց նրանք գաղափարախոսություններ չեն ռուսամետ լինելը կամ եվրոպամետ լինելը։ Եվ Հայաստանում ակտիվիստների գործունեությունը, օրինակ բնապահպանների կամ ֆեմինիստների կամ այլ քաղաքացիական շարժումների նախաձեռնությունները առանձնացված են, անգլերենում մի տերմին կա, հայերեն չգիտեմ ոնց է թարգմանում, intersectionality, որը ընդունում է, որ ռասիզմը, կապիտալիզմը եւ այլ այդպիսի երևույթները փոխկապակցված են ֆեմինիստը եւ բնապահպանը եւ գիտեմ սոցիալիստը պետք է միասին համագործակցել, որովհետեւ նրանց թիրախը մեկ է, այդ կապիտալիզմն է, ազգայնականությունն է եւ առհասարակ լիբերալ ազգայնական համակարգը։ Բայց Հայաստանում, որ սկսվել էր հաղթելու ենք կարգախոսը, այդ ով էր հաղթելու, այդ լիբերալ ազգայնական համակարգն է հաղթելու։ Մենք հաղթելու ենք, նշանակում է լիբերալ ազգայնական համակարգն է հաղթելու։ Բայց ինչպես ասել ես, Ադրբեջանում եւ Թուրքիայում էլ այլ է, որովհետեւ օրինակի համար Թուրքիայում գաղափարախոսական դաշտը շատ բազմազան է, նրանց ձախական շարժումները թիրախավորում են լիբերալական համակարգ, թիրախավորում են կապիտալ։ Հայաստանի պես չի, որ մարդիկ թիրախավորում են միայն անձանց, միայն Լիկոլին կամ Քոչարյանին կամ Սերժին կամ Լևոնին, նրանք համակարգ չեն, նրանք անձիկ են, նրանք կարող են ներկայացնեն ինչ-որ մի համակարգ, բայց եթե նրանց ես թիրախավորում միայն, իսկ ոչ համակարգին, դու շատ բան չես փոխելու երկրում։ Եվ տեսանք ես 30 տարվա ընթացքում կամ 40 տարվա ընթացքում անկախությունից հետո, երբ Նիկոլը եկավ իշխանության, որոշ բաներ հա փոխվել են, բայց նրա ազգայնականական դիրքորոշումը անցյալներից չփոխվեց, Արցախը, Հայաստանը եւ վերջ եւ այլն, այդ դիրքորոշումը չփոխվեց։ Հիմա Ադրբեջանում ո՞նց ենք ականատեսեղը այն մարդկանց, որոնք պատերազմին դեմ էին։ Նրանք ոգեշնչված էին, այդ պատմականորեն արդենք իրանց կյանք ընթացքում միշտ էլ հնարավորություն են ունեցել գիտելիք ստանալ, նոր գիտելիք,
Թուրքիայից, թուրքալեզու գրականությունից եւ նոր ձախական գրականության թարգմանություններից թուրքերենով, որը հայերին մատչելի չէ պարզապես, եւ Հայաստանում մարդիկ, ուսանողներ եւ դասախոսներ նույն լոզունգներն են կրկնում, այնինչ անցյալում էր կրկնվում, որովհետեւ նրանք այլ ընտրանքներ չեն պատկերացնում, այլ ընտրանքներ չկա Հայաստանում, կա դու ուղղակի ընդունելու ես նոր համակարգ, նոր նեոլիբերալական համակարգ, որովհետև ուղղակի նոր գաղափարներին հայերենով թարգմանություններ չկան. Ես օրինակ, երբ որ անգլերենով նոր մի գիրք եմ սկսում կարդալ, նոր ձախական գրականությունից, ես պարբերաբար ստուգում եմ, եթե թուրքերենով կա այդ գրքի թարգմանությունը, եւ 90%-ով միշտ է լինում այդ թարգմանությունը, նույնիսկ շատ քիչ կարդացած գրքեր կան, ոնց թուրքերենի թարգմանությունը կա, եւ ես զարմանում եմ, որ կա, բայց հետո հասկանում եմ, որ այդ պատճառով, որ Թուրքիայում կա այդպիսի ընդդիմություն, չեմ ասում ՋՀՊ-ի Աթաթուրքի կուսակցության ընդդիմությունի մասին չի խոսքը, կան այլ ձախական ուժեր, քրդական ուժեր, նիս ոչ թե ՀԴՊ-ի կուսակցությունը, եւ այլ ուժեր կան, այլ խմբավորումներ կան, եւ ինչն է, ինչի՞ է հնարավոր Թուրքիայում, ինչպես նշել ես, այդ խորհրդային անցյալը չունեն, այնինչ ունենք Հայաստանում, Ադրբեջանում եւ Վրաստանում, եւ Հարավային Կովկասում այդ ձախողված խորհրդային ծրագիրը կապում են սոցիալիզմի հետ, առհասարակ ձախական գաղափարների հետ, եւ մտածում եմ, որ ձախությունը, ձախողական, ոնց ասեմ, ձախորդությունը վերագրում են այդ խորհրդային անցյալին, եւ այլ ընտրանք չկա, պետք է ընդունենք, որ այս Ֆուկույամայի ասացի պես պատմության վերջնա, կետ վերջնա, լիբերալիզմը հաղթեց, ու Վրաստանում դա ավելի դժվար հարց, քան Հայաստանում, նրանք ամերիկյան եւ եվրոպական միության ազդեցության տակ լինելով, ավելի քան Հայաստանում, այդ քննադատությունները ուղղակի չեզոքացվում են միանգամից Վրաստանում, դու եթե Եվրոպա մեջ չես, դու չես կարող լինել վրացի, այդ վրացական հասարակությունը պետք է լինի եվրոպական, պետք է լինի եվրոպական միության մի մաս, Հայաստանում դեռ այդ էտապին չենք հասել, հնարավոր է հասնել դրան, այսինքն կարող ենք դա պատկերացնել, եթե ռուսական ազդեցությունը նվազանա, կարող ենք պատկերացնել, որ Հայաստանը այդ քաղաքական, գաղափարախոսական դաշտը մտնի եւ այլ ընտրանքները ուղղակի անտեսել։ Եվ դրա համար է, եւ վերադառնում եմ էլի մեր հարթակին, որ մենք այդ այլ ընտրանքները հիմա ներկայացնում ենք մարդկանց, որ իրոք կան լուրջ խնդիրներ նեոլիբերալական կապիտալիստական համակարգի մեջ, եւ պետք չի դա ընդունել առանց վերապահումների, որովհետև դա լուրջ վտանգների է հանգեցնելու մեր տարածաշրջանի համար, Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի համար, եւ պետք է միասին ուսումնասիրենք այլ ընտրանքները, կա նոր ձախական ավանդույթ
70-ականներից հետո գրեթե այդ ավանդույթը արդեն զարգանում է, կան շարժումներ Եվրոպայում մեծ մասշտաբներով, Անգլիայում եւ Եվրոպական միության անդամներ այդ շարժումները ժխտում են, հրաժարվում են նեոլիբերալական համակարգից եւ կարծում եմ, որ մենք էլ պետք է ոգեշնչվենք դրանով, որովհետեւ եթե հավերժ ընդունենք այս համակարգը, կոնֆլիկտների լուծում չի լինելու, բնապահպան խնդիրները շատանալու են, հասարակական արդարությունը մեծ վտանգների առնչվելու, հասարակական անհավասարությունները մեծանալու են, Հայաստանում արդեն դա տեսել ենք։ Նաքի համար ես որ Անգլիայից եմ եկել, Անգլիայում վերջերս ՄԱԿ-ը միս ուսումնասիրություններ հրապարակել, որ Անգլիայի 1/5-ը ապրում է աղքատության մեջ, ոնց կարող է այդպիսի հզոր և հարուստ պետության մեջ բնակչության 20%-ը ապրի աղքատության մեջ։ Այդ ուսումնասիրության մեջ գրված էր, որ Անգլիայի 1.5 միլիոն մարդիկ Անգլիայում ապրում են օրը 10 pound-ով, 10 pound-ը, օրինակ Լոնդոնում դու մետրո ես նստում գնալը, ոնց կարող են այդ մարդիկ ապրեն, ու ինչի է այդ երևույթը, ուղղակի ինչու ենք դա տես, ականատես դրան, ականատես Անգլիայում, դուք արդյոք ուզում եք Հայաստանը, որ այդպիսի համակարգ զարգանա, ու եւ այս տարածաշրջանում առհասարակ։ Ես օրինակ չէի ուզենա, եւ մեր խմբի անդամներն էլ չեն ուզենա իմ կարծիքով։ Եվ կարծում եմ, որ շատ կարևորը, որ մենք շարունակենք այս երկխոսությունը եւ մարդկանց առաջարկել այդ այլ ընտրանքները։ Եվ մենք պետքա ինքներս այդ այլ ընտրանքները զարգացնենք որպես գաղափարախոսություն, որովհետև մենք էլ պետքա պատկերացնենք ինչ տիպի է լինելու այդ ապագան, այդ այլ ընտրանքը, որովհետև եթե մենք չի մնանք ինքներս ինչ ենք ուզում, մենք ուղղակի շարունակելու ենք քննադատել այս համակարգը առանց առաջարկելու այլ ընտրանք։ Եվ դրանով երևի թե ամփոփեմ իմ խոսքը, ես ինչու ենք ստեղծել այս հարթակը, որովհետև բնույթում մենք լավատես ենք, եւ կարծում եմ, որ մարդիկ իրոք կհասկանան մեր առաջադրանքները եւ կհասկանան, որ կարևորում են հասարակական արդարությունը, ուղղակի մարդիկ այս համակարգի պատճառով, այս կրթական համակարգի պատճառով դա չեն կարող պատկերացնել, ինքս չէի պատկերացնում, միթեւ ես չկարդացի այդ գրականությունը, որ ինձ հնարավորություն տվեց, որ ես պատկերացնեմ այդ այլ ընտրանքը։ Եվ մեծ հույս ունեմ, որ կարող ենք ոչ թե մարդկանց համոզել, որ դա ճիշտ է, այլ իրենք իրենց համոզեն, որ այլ ճանապարհ կա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։